Հիդրոթերապևտաբանության և մոնիթորինգի կենտրոն ՊՈԱԿ-ից տեղեկացնում են եղանակի կանխատեսման մասին հոկտեմբերի 13-ից 18-ն ընկած ժամանակահատվածում։ Երևանում հոկտեմբերի 14-ի ցերեկը 15-ից 19-ին սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Մարզերում հոկտեմբերի 14-ի ցերեկը 15-ից 19-ին սպասվում է կրկին առանց ստեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան 2-ից 5 մետր վայրկյան։ Օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 14-ի ցերեկը 15-ին կբարձրանա 5-ից 8 աստիճանով։ Լեռնային շրջաններում, մասնավորապես Գյումրիում և Վանաձորում, սպասվում է զով եղանակ։ Ցերեկը մոտ 11-ից 13 աստիճան, գիշերը մինչև +5 աստիճան։ Արարատյան դաշտավայրում և Սյունիքի հովիտներում եղանակն ավելի մեղմ է՝ մինչև 20 աստիճան։ Ընդհանուր առմամբ հոկտեմբերի 14-ը Հայաստանի համար օր է բացօթյա զբոսանքների, աշխատանքի և ճանապարհորդությունների համար։ Օդը կպահպանվի պարզ և արևոտ, առանձին շրջաններում հնարավոր է թույլ մառախուղ։